Շնորհակալություն, քանի որ նախորդ չափազրույցի ժամանակ ձեր գեղեցկուհի խոսնակը հնարավորություն չտվեց ինձ հարց տալու, այսօր տեղը հանեմ, մի քանի կարճ հարց տամ, այն վերջին էլ ինչպես միշտ։ Նախ Մեդվեդևը ձեզ եւ Զելենսկուն, ըստ երևույթին, ձեզ եւ Զելենսկուն անվանել էր երկու անուղեղ ռուսաֆոբներ։ Եթե դա ձեր մասին, ապա ինչպես կարձագանքեք ու չեք կարծում, որ Մակրոնի այցը իր բոլոր դրական նշանակությունները, որ նման մեծ մասշտաբի մարդիկ են եկել Հայաստան, ավելի շատ հանուն նախընտրական շրջանում ձեր ռեյտինգը բարձրացնելու էր եւ ընդդեմ Ռուսաստանի եւ կարող է դա քաղաքական առումով հետևանքներ թողնել։ Ռուսաստանի մասով մի քանի օր առաջ Ծիծեռնակաբերդում ձեր Սասունը Միքայելյան այսպիսի հայտարարություն արեց, որ բանը Հայաստանը 30 տարի եղել է Ռուսաստանի կազմում եւ հիմա այս ընտրություններով մենք պետք է վերջնականապես դուրս գանք Ռուսաստանի կազմից։ Հետաքրքիր է, դա դուք եք իրեն հուշել, թե ինքը սեփական ուժերով գլխի է ընկել, որ մենք անկախ պետություն լինելով Ռուսաստանի կազմում ենք եղել։ Եթե այդպես է, ինչի է մեր վալյուտան դրամը, ինչի մեր անձնագիրը կապույտ, այլ ոչ թե դեռևս կարմիր, ինչի մեր հիմնը մատուշկա զիմլինչի օրինակ, եւ դուք ոնց եք վերաբերում, օրինակ Պուտինը տեղյակ է, որ մենք իրանց կազմում ենք եղել այսքան տարի։ Մի կարճ հարց էլ, դուք անընդհատ էլի ռուսաֆոբության հետ մասով, անընդհատ Սամվել Կարապետյանին անվանում եք կալուգացի օլիգարխ։ Այդ մարդը միշտ Հայաստանում հայտնի եղել որպես Տաշիրի Սամվել, ու գնացել թեկուզ այնտեղ հարստացել, եկել այստեղ ներդրում արել իր համայնքը, ինքը վերջերս ի դեպ այդ մասին խոսում էր, որ իր տարածաշրջանը հայտնի է դարձնել, դուք հատուկ այդտեղ շեշտում եք կալուգացի։ Դա հատուկ եք անում, որ տենց ռուսականություն հաղորդեք, թե Ռուսաստանի հանդեպ սեր կա հատուկ Կալուգայի հանդեպ։ Եվ վերջին հարցը էլի fake news-ին է վերաբերում։ Մի քանի օր առաջ էլի հենց իրենց թիմից Նարեկ Կարապետյանը ցույց էր տալիս, թե ինչպես է հանրային հեռուստաընկերությունը, որը ի դեպ պետք է ծառայի հանրությանը, բայց շատերի կարծիքով նաև ձեր կնոջ ընկերուհու ենթադրաբար թեթև ձեռքով Լուսինե Բարսեղյանի ծառայում է ՔՊ-ին, fake news էր տարածել, որ ընդդիմադիրների վարչապետի թեկնածուն Ռոբերտ Քոչարյանն է։ Էլի ուզում եմ հասկանալ, դա դուք եք իրենց հուշում, որտեղ ձերոնք էլ են ձեր թիմակիցները այդպիսի հայտարարություններ անում, թե իրենք ինքնուրույն գլխի են ընկել, որ Քոչարյանն է։ Այդ մարդիկ մեռան ասելով, որ մենք մեր ձայները չենք տալու Քոչարյանին։ Էլ չեմ ասում, դուք էլ անընդհատ հայտարարում եք, որ Քոչարյանը անգամ շանս չունի խորհրդարան անցնելու, բայց եթե շանս չունի խորհրդարան անցնելու, ո՞նց է իրանց վարչապետի թեկնածուն։ Մարդիկ ասում են, չենք տալու, ախպեր ջան, չէ, էլի, нет, ավարտում եմ ելույթս։ Нет, ասում է, չենք տալու այդ մարդուն։ Հիմա դուք հատուկ ասում եք, որ Քոչարյանն է։ Հիմա հետաքրքիր է, կներեք անկեղծությանս համար, Քոչարյանն է ձեզ փող տվել, որ դուք իրեն անընդհատ տենց ռասկրուտկա անեք, իրենց պահեք քաղաքականության մեջ, թե դուք եք իրեն փող տվել, որ շարունակի այդ տարիքում մի անգամ պարտվելուց հետո էլի մնալ քաղաքականության մեջ եւ, ինչպես ասում են, ձեր համար դառնա բոքսի տանձիկ, դուք էլ տենց անընդհատ հարվածեք, հարվածեք, իրեն թիրախավորեք, իր միջոցով մեզ վախեցնեք, ու էլի սարքեք տենց թիրախ, որ ընդդիմության ձայները փոշիացնեք։ Իրոք հետաքրքիր է, վերջը, հա, չէ, ավարտ, հեսա։ Ի վերջո, եթե մարդիկ ասում են, որ չեն տալու ձայն, դուք ինչու եք անընդհատ ասում, ասենք թե համապատասխան հասկացանք, եղբայր ջան։ Ես այն հայտարարությունները, որ չեմ լսել կամ չեմ կարդացել, չեմ մեկնաբանում, ձեր նշած հայտարարությունները ինձ ծանոթ չեն։ Ինչ վերաբերվում է Տաշիրում արված ներդրումներին, ես կարծում եմ, որ ձեր նշած անձը Տաշիրում չի արել կառավարության արած, վերջին տարիներին կառավարության արած ներդրումների նույնիսկ 10%-ը Տաշիրում եւ չէր էլ կարող անել, որովհետեւ չի կարող որևէ մեկը կառավարության համապատասխան ներդրումներ անել։ Մենք այնտեղ դպրոց ենք կառուցել, ճանապարհներ ենք կառուցել, սուբվենցիոն ծրագրեր ենք կառուցել եւ այդ ընդհանրապես տրամաբանությունը, որ ինչ որ անձ, եթե այդ անձինք, այսինքն Հայաստանում անձեր կան, տենց բդեշխային տրամաբանության ինչ որ տարածքներ կապում են, փորձում են կապել իրանց հետ։ Այդ անձինք ինչքան ներդրում են արել, 10 անգամ գողացել են։ Այդ թվում էլեկտրաէներգիայի հավելագրումներ անելու տրամաբանությամբ։ Ընդհանրապես դուրս եկեք այդ տրամաբանությունից։ Եթե Հայաստանում տենց անհատական ներդրումներով հնարավոր հարցեր լուծված լիներ, բայց կառուցում ենք արդեն չեմ էլ հիշում, քանի հազար կիլոմետր ճանապարհ են կառուցել, հələ քանդված ճանապարհներ կան, բա այդ որտեղից այդ ճանապարհները։ Բա ներդրում են արել, հանրապետությունում 500 մանկապարտեզ են կառուցում։ 500 մանկապարտեզ։ Մեկը չի ասում, բայց երկիրը առանց 500 մանկապարտեզի ո՞նց է ապրել։ Բայց քան երեխա մնացել է փողոցները։ Դա հետո ինչ ազդեցություն ա ունեցել, սկսած կրիմինալ վիճակից, շարունակած տնտեսական վիճակից։ Այդ մարդիկ ում բարեգործներ եք անվանում, ներառյալ բանը, ներառյալ պատերազմի եռագլուխ կուսակցության առաջնորդներին։ Այդ մարդիկ ինչքան այսպես չակերտավոր բարեգործություն է, այդ բարեգործությունը ծխածածկույթ ա եղել Հայաստանի Հանրապետությունից գողանալու համար։ Բայց այսօր կառավարության նիստը տեսաք, ապօրինի գույքի բռնագանձման պրոցեսով Վճռաբեկ դատանի որոշմամբ արդեն պատերազմի եռագլուխ կուսակցության անդամներից մեկի ընտանիքի անդամի առանձնատունը այլևս պետական սեփականությունն է եւ առաջիկայում կդառնա կամ, չգիտեմ, ծերերի խնամքի կենտրոն կամ որևէ այլ բան։ Այսինքն դուք ընդհանրապես այդ մարդիկ իրանց ունեցվածքով նույնիսկ չեն կարող համեմատվել այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության հետ։ Հարցը ավարտել եք դուք։ Ավարտել եք հարցը։ Ավարտեք, ես կպատասխանեմ ձեր հարցը։ Ներդրումներ արել է, չէ՞, մարդը Տաշիրում, մյուս տեղում։ Տալու կա, ինչ կա, որ հավաք շեշտում են տալու կա, ինչ որ վատ բան է, վատ քաղաք է, թե շատ եք սիրում դրանց, հա։ Причём тут, Ավարտել եք հարցը։ Համոզված եք։ Հետևաբար այդ տրամաբանությունը, այսինքն ես ընդհանրապես դեմ ոչ միայն դեմ եմ, այլև թույլ չեմ տա, որ Հայաստանի որևէ տարածքի անուն կապվի որևէ անձի հետ, որովհետև այդ մարդիկ այդ տարածքի հետ կապ չունի։ Այդ տարածքը իրանց համար գողության, հանցավոր գործունեության, բդեշխային հարաբերություններ հաստատելու տարածք է, եւ որտեղ ազատությունը չի մտել, այդ ազատությունը մտնելու է։ Հատիկ-հատիկ ձեռներից առնելու ենք բոլոր գույքերը։ Բայց այդքան ներդրում ենք արի, այլ եմ ասում, 500 մանկապարտեզ էդ ում համար ենք կառուցում։ Բա այդ բարեգործները բանից սկսած, եկեղեցուց սկսած, բանով, կալուգացի եւ ոչ միայն կալուգացի օլիգարխներ, բա այդքան բարեգործություն են, բա 500 մանկապարտեզը որտեղ են կառուցում։ Բա բան արեք, բողոքի ակցիաներ թող անեն մարդիկ, ասեն 500 մանկապարտեզ ինչի եք կառուցում։ Պետական բյուջեի փողերը անիմաստ ծախսում եք, 300 դպրոց ինչի եք կառուցում, պետական, բա չէ՞ որ մեր բաները, հաստագլուխ եւ հաստավիզ բարեգործները այսքան բարեգործություն են արել, դուք ինչի համար եք պետական միջոց, այդքան ճանապարհ ինչի եք կառուցում, այդքան ջրագիծ ինչի եք կառուցում, այդքան լուսավորություն ինչի եք կառուցում։ Բա մեր բարեգործները այսքան բարեգործություն են արել։ Թոշակները ինչի եք բարձրացնում, մեր բարեգործները մեզ բրինձ են բաժանում։ Այսինքն այդ դուս եկեք այդ տրամ, ովքեր են այդ մարդիկ ընդհանրապես, ովքեր են այդ մարդիկ։ Այդ մարդիկ իրանց կոռուպցիոն հովանավորները չլինեին, այսօր միջին վիճակագրական, միջին խավի ներկայացուցիչ կամ կլինեին, կամ չէին լինի։ Ինչ վերաբերվում է կալուգային, մարդը որտեղ գործունեություն ա ծավալել եւ իր հիմնական գոյություն ունի տնտեսության մեջ հետաքրքրությունների հիմնական կենտրոն։ Այդ մարդու հետաքրքրությունների կենտրոնը Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս է։ Եվ դա հանրահայտ փաստ է։ Ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանին, ձեր նշած մարդը ընդհանրապես ոչ պատգամավորի թեկնածու է, ոչ վարչապետի, ինքը չի կարող լինել թեկնածու։ Չի կարող լինել թեկնածու։ Այսինքն այդ մարդը պատահական անցորդ է, որը հայտարարում է, որ ինքը ինչի թեկնածու է։ Ասենք այն մյուսները, ովքեր կենտրոնական ընտրական հանձնաժողովում գրանցված են որպես պատգամավորի թեկնածու, իրանք վարչապետի թեկնածու կարա ցանկացած մեկը լինի, որովհետև վարչապետի թեկնածուի համար պարտադիր է պատգամավորի թեկնածուին առաջադրվող վավերապայմանները։ Եթե որևէ մեկը չի կարող լինել պատգամավորի թեկնածու, ինքը չի կարող լինել նաև վարչապետի թեկնածու։ Այսինքն դուք մի կողմից ասում եք, ինչի եք Ռոբերտ Քոչարյանի անունը տալիս, չէ՞ որ ինքը ասեցին ձայները չեն տալու եւ այլն եւ այլն։ Այդ ձեր նշած մարդը ընդհանրապես կապ չունի, ոչ վարչապետի թեկնածու է, ոչ պատգամավորի, չի կարող լինել, սահմանադրությունը արգելում է այդ մարդուն լինել վարչապետի թեկնածու եւ պատգամավորի թեկնածու։ Այսինքն fake news-ից պրծանք, հիմա էլ fake թեկնածուների ձեռն ենք ընկնելու։ Այդ մարդը fake է, fake թեկնածու է, fake թեկնածու։ Ասենք ինքը հիբրիդային fake թեկնածու է։ Ինչպես հիբրիդային լուրեր են տարածում Հայաստանի Հանրապետությունում, հիմա էլ հիբրիդային fake թեկնածու են բերել Հայաստանի Հանրապետությունում բան անելու համար, օգտագործելու համար։ Չի կարող լինել։ Ուրեմն աշխարհը կեսից կիսվի, ձեր նշած անձը խորհրդարանական ընտրություններից հետո առաջին նիստի օրվա դրությամբ պետք է նշանակված լինի վարչապետ։ Դուք ասացիք ձեր հարցը ավարտել եք։ Ինչքան հարց ունեք, տվեք, ես բոլորին միանգամից պատասխանեմ։ Ուղղակի նենց բաներ եք ասում, Այս միկրոֆոնները վերցրեք, արձագանքեք ինչքան ուզում եք։ Չէ, չէ, վերցրեք, մի կաշկանդվեք, վերցրեք։ Ես ձեր հարցի դուք լսում եք ես ինչ եմ ասում։ Լսում եք ինչ եմ ասում ես։ Ես հայերենով կարակ ուղիղ եթերը, ուղիղ եթերս չէ, կարակ հետ տաք, լսեք։ Ասացի այն հայտարարությունները, որ ես անձամբ չեմ լսել, չեմ մեկնաբանում։ Ծանոթ չեմ ես այդ հայտարարությանը, որովհետև չգիտեմ դա այդ ձեր ասած մարդկանց հայտարարությունն է, թե ձեզ են ասել, կամ ձեր հայտարարությունն է, ձեր հեղինակած հայտարարությունն է։ Ես ասում եմ, այն հայտարարությունները, որ ես անձամբ չեմ կարդացել կամ չեմ լսել, չեմ մեկնաբանում, դա սկզբունք է։ Պարզ է։ Ես ձեր հարցին ֆիքսեցիք, որ պատասխանել եմ ես այդ։